Բարի երեկո։ Եթերում է հեռանկարը։ Կուսակցությունները եւ դաշինքները հրապարակում են իրենց համամասնական ցուցակները, որոնցով նրանք մասնակցելու են առաջիկա խորհրդանական ընտրություններին։ Հայ ազգային կոնգրեսի առաջին տասնյակում հավանաբար լինելու է սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության Ատենապետ Լյուդմիլա Սարգսյանը, որը այսօր ստուդիայում է։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Ես ուզում եմ հենց դրանից սկսեմ, հա, այն պարտադրանքը, որը օրենքով պարտադիր է, որ 6-րդը թե 5-րդը ամեն 5-րդը թե 6-րդը լինի կին։ Դուք ընդունում եք այդ պարտադրանքը, թե չէ։ Նախ սկսեմ հետևյալից, որ իմ առաջի տասնյակում լինելը դա ընդհանրապես ենթադրություն է, եւ ես ինքս էլ տեղյակ չեմ, առաջի տասնյակում եմ, թե երկրորդ տասնյակում, որտեղ ես կարծում եմ, որ Հայ ազգային կոնգրեսում կամ բազմաթիվ արժանավոր կանայք, որոնք լրջագույն դերակատարություն են ունեցել շարժման կայացման եւ զարգացման մեջ, եւ ես նրանցից յուրաքանչյուրին կարող եմ տեսնել առաջին տասնյակում։ Երբ է դեպ պարզ լինելու, դա բաղը մի ուսորը։ Առաջիկա օրերին, որովհետև ժամկետները արդեն սուղ են, մոտենում է ամսի 22-ը, և ես կարծում եմ առաջիկա օրերին մենք կտեղեկանանք ցուցակի մասին, և ամեն մեկը արդեն կիմանա, թե որ տեղում է գտնվում։ Շատ լավ, բայց ընդհանրապես այդ սկզբունքին կողմ եք թե չէ։ Ուրեմն, գիտեք, այսպես ասեմ, եթե մենք կայացած ժողովրդավար երկիր լինեինք, որտեղ կնոջ դերակատարությունը ըստ արժանվույն գնահատվեր, ես դեմ կլինեի կվոտավորմանը, որտեղ ես կարծում եմ, որ կինը կնոջ դերակատարությունը Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում շատ բարձր է, եւ կինը ոչ թե կվոտայով պիտի մտնի ազգային ժողով, այլ ըստ իր արժանիքների եւ կարեւորության։ Հետեւաբար ես ակնկալում եմ, որ կգա մի ժամանակ, որ կվոտավորման համակարգը ընդհանրապես դուրս կգա։ Համենայն դեպս երազում եմ, որ կլինի այդ ժամանակը, երբ կինը իր կարևորությամբ կգնահատվի տղամարդկանց կողմից, պետության կողմից, եւ նա այլևս կարիք չի ունենա ուղակի ցուցակում 6-րդը կամ 5-րդը լինելու, այլ կարող է լինել առաջինը, երկրորդը, երրորդը եւ այդպես շարունակ։ Այսինքն այդ դեպքում այդպես չի լինի, որ դուք ցուցակում եք կամ որևէ կին, հա, ցուցակում է այն պատճառով, որ պետք է լինի, եւ ոչ թե այն պատճառով, որ դուք ասենք կուսակցության ատենապետ։ Ուրեմն ես կարծում եմ, որ մենք ցուցակում ենք ոչ թե որովհետև մենք կին ենք, այլ որովհետև կուսակցության ղեկավար ենք, որով մեկ ուրիշը, որովհետև շատ կարևոր դերակատար է շարժման մեջ, եւ այստեղ ուղղակի երկու հանգամանք համընկնում է, եւ կարևոր ենք, եւ ցուցակ է լրացվում։ Այ ես ասում եմ ատենապետ, մտածում եմ այն մյուս հնչակները ձեր մրցակից, կասեն ինչու ես նրան անվանում ատենապետ, ի՞նչ եղավ այդ ձեր հաշիվները։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ չկան մյուս հնչակներ։ Հայաստանում գրանցված է մի սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցություն, եւ դա մենք ենք, որի ատենապետը առայսօր հանդիսանում եմ ես։ Մի ուրիշ բան է, որ արդարադատության նախարարության հրահանգով պետական գրանցման ռեգիստրում զուգահեռ գրանցել են նույն անվանտակ մեկ այլ ատենապետի, եւ մեր ամնից համագումար է հայտարարվել, որի մասին մենք տեղյակ չենք եղել, իսկ համագումարի մասին որոշում կարող է կայացնել միայն գործող կառույցի կենտրոնական վարչությունը, եւ հետեւաբար կարող է նաեւ հայտարարել եւ համագումար կայացնել։ Դուք ելեք գրանցված, նրանք ելեն գրանցված, թե դուք գրանցված չեք։ Մենք գրանցված ենք եւ անձնագիր ունենք, եւ բոլոր օրինական փաստաթղթերը։ Նրանք գրանցվել են, բայց անձնագիր չեն կարողանում ստանալ, որովհետեւ օրենքից դուրս գործող մարդկանց խումբ է, որոնց ուղակի օժանդակում են, չկոնկրետացնեմ ովքեր, բայց կարծում եմ դա իշխանությունն է օժանդակում, եւ արդարադատության նախարարությունն էլ հրահանգավորված մեկ ամսվա ընթացքում չի փորձում, չի կարողանում պարզել, թե իրականում ով է օրինականը, տվյալ դեպքում խոսքը ատենապետի մասին է, բայց մենք նման խնդիր չունենք։ Այսինքն ձեր շարքերը հատվում են, այսինքն կան հնչակներ, որոնք ընդեղ են եւ ստեղ են, չէ՞։ Ոչ, ոչ, չեն հատվում։ Կան մի խումբ մարդիկ, որոնք 3 տարի առաջ հեռացել են հնչակյան կուսակցությունից, որոնք որևիցե կապ չունեն գործող կառույցի հետ, բայց մեր անունից հանդես են եկել եւ կեղծ փաստաթղթերով ներկայացել պետական գրանցման ռեգիստր եւ ընդեղ գրանցվել, բայց չեն ստացել անձնագիր։ Իսկ կարող է այսպեսի բան պատահել, որ նրանք կոպիտ ասած փյուրքահայերին կպցրել են, դուք չեք կպցրել, այսպես ասած։
Դա կոպիտ չի, դա իրականությունն է։ Բառն էր կոպիտ, պարզապես։ Այստեղ ուղղակի մեր շահերը, մեր նպատակները, Հայաստանում գործող կառույցի նպատակները, կարծես թե չհամընկան որոշ կենտրոնական վարչության անդամների շահերի հետ, եւ դրա արդյունքում մենք ինչ որտեղ կարողացանք ինչ որտեղ բաժանվելով կարողացանք պահպանել կուսակցությունը, քանի որ մենք օրինական դաշտում ենք գործում եւ մեր հողի վրա ենք գործում։ Այսինքն Սփյուռքի եւ իշխանության ըստ ձեզ շահերը այստեղ համընկան, հա։ Ես չէի ցանկանա ամբողջ Սփյուռքին Սփյուռքի մասով այդպես խոսել։ Առանձին մարդկանց շահեր համընկան իշխանությունների շահերի հետ։ Իսկ ինչու է այդ խնդիրը այսօր ձեզ համար այդքան սկզբունքային։ Միևնույն է, դուք եւ ձեր կուսակցության անդամները կհայտնվեք ցուցակում ՀԱԿ-ի, չէ՞, եւ կդառնաք պատգամավոր։ Ուրեմն հավատացեք, որ մեզ համար դա չի էականը։ Պատգամավոր կդառնանք, չենք դառնա, մենք արդարություն ենք փնտրում այս երկրում եւ դեռ չենք գտնում։ Եվ որ ամենակարևորն է, մենք փորձում ենք վերականգնել մեր օրինական իրավունքները։ Բոլոր փաստաթղթերով, բոլոր հիմնավորումներով, բայց եթե պատկերացրեք, Հայաստանում քաղաքական կուսակցությունը իր մարդկանցով, իր ճանաչված դեմքերով հնարավորություն չունի արդարության հասնելու, շարքային քաղաքացին ինչպես կարող է այս երկրում արդարության հասնել։ Բացի դեզնից ովքեր են ճանաչված դեմքեր։ Գուրգեն Եղիազարյան, Արարատ Մկրտչյան, կարծում եմ Էլիկան, բայց բավարարվենք երեքով։ Կա այսպիսի խնդիր, որ դուք դաշինք չեք կազմելու, որպես դաշինք չեք մտնելու եւ այդ պատճառով չեք լինելու խորհրդանական կուսակցություն, ինչ որ այդպես նպություններ կան թե չկան։ Այո, այո, հիմնական նպատակը ես կարծում եմ, որ վերջի վերջո չեղյալ են համարելու նրանց գրանցումը, որովհետեւ որևիցե օրինական հիմքեր չունեին գրանցվելու համար եւ վերականգնվելու է արդարությունը, որովհետեւ այստեղ ուղղակի մենք անխոցելի ենք, անխոցելի։ Բայց կարծես թե ամեն ինչ արվում է, որ մենք Հայազգային կոնգրեսի հետ դաշինքի մեջ չմտնենք։ Եվ այդ դեպքում ինչ կլինի, եթե չմտնենք։ Այդ դեպքում մեզ համար շատ կարևոր է, որ կուսակցությունը դառնա խորհրդանական կուսակցություն։ Վերջապես մենք մայր կուսակցություն ենք, 125 ամյա կուսակցություն ենք եւ իրավունք ունենք այսքան պայքարի արդյունքում նաեւ որպես կուսակցություն հայտնվենք ազգային ժողովում։ Ի դեպ կային հնչակներ նաեւ 95 թվականին, հիշում եք այդպիսի բան կար։ Իհարկե հիշում եմ։ Այս պատմությունը անդադ կրկնվում է։ Եվ ես այդ նրանք լավն են թե վատն են։ Գիտեք, ես չեմ կարող գնահատականներ տալ 95 թվականի հնչակյանների մասին, որովհետև ես այն ժամանակ կառույցում չեմ եղել։ Ասենք Էրնեստ Սողոմոնյանը, հիշում եք։ Ուրեմն ես միշտ միասնականության կողմնակից եմ եղել, բայց ոչ ի վնաս Հայաստանի կամ հայաստանյան կառույցի շահերի։ Ես գտնում եմ, որ Սփյուռքը պիտի հասկանա մի շատ կարևոր բան, որ միակ օրինական դաշտում գործող կուսակցությունը դա հայաստանյան կառույցն է։ Դա փողի հետ է կապված ի վերջո, թե՞։ Մեր դեպքում ոչ։ Մեր դեպքում ոչ, բայց խնդիրը հետևյալում է, որ համահնչակյան կենտրոնական վարչությունը կարծում է, որ պետք է վերահսկի նաև մեր քաղաքական գործընթացները, ուղղորդումներ տա, ուղղություններ հուշի մեզ, որը ես նորմալ չեմ համարում եւ դա արգելված է նաեւ մեր կուսակցությունների մասին օրենքով։ Մենք մայրենի հողի վրա գործող կառույց ենք եւ մենք շատ լավ պատկերացնում ենք, թե մեր երկրին, մեր ժողովրդին ինչ ճանապարհ է պետք անցնել եւ ինչպես հասնենք մեր երկրում օրինականության ու սահմանադրական կարգի վերականգնմանը, որը չի կարող լրիվ լիարժեք պատկերացնել Սփյուռքում ապրող։ Եթե այդ խնդիրը միշտ առաջանում է ավանդական կուսակցությունների հետ, նաև դաշտակցության։ Դե ինչպես տեսնում եք, այս անգամ մենք մի փոքր ամուր էինք եւ կարողացանք մեր շահերը պաշտպանել։ Այլ ոլորտից հարց, հա՞։ Դուք բնականաբար հակում քննարկում եք հնարավոր սցենարները, հա՞։ Իհարկե։ Հնարավոր է այսպիսի բան լինի։ Տեղի ունենան ընտրություններ, դուք այդ ընտրություններից դժգոհ մնաք եւ ինչպես որ քաղաքի ավականու, հա՞, ընտրությունների ընտրված լինելով բոյկոտեք։ Ուրեմն ոչինչ չեմ բացառում, որովհետև մենք բազմաթիվ ընտրություններով ենք անցել եւ համենայն դեպս վերջին 13-14 տարիներին բազմաթիվ ընտրություններ, առնվազն 4-5 համապետական ընտրություններ են տեղի ունեցել, որտեղ որի արդյունքում ժողովուրդը ոչ մի անգամ չի կարողացել իր ազատ կամքը արտահայտելու եւ ձևավորելու օրինական իշխանություններ։
Հետևաբար չեմ բացառում, որ հիմա էլ նույնը կարող է տեղի ունենալ, հատկապես եթե նայում ենք հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը եւ մեծամասնական թեկնածուներին, արդեն ակնհայտ է դառնում, որ համենայն դեպս մեծամասնական թեկնածուների ամբողջ կրիմինալ ռեսուրսը օգտագործելու է։ Այսինքն դուք պատրաստվում եք ընտրությունների, թե պատրաստում եք հետընտրական process-ների։ Մենք պատրաստվում ենք ապահովելու, ավելի ճիշտ ամեն ինչ անելու, որ մեր երկրում վերջին տարիների այս ամեն կարգի թողուբոհից հետո վերջապես մի անգամ անցկացվի արդար ու թափանցիկ ընտրություններ։ Մենք պատրաստվում ենք ժողովրդի քվեն պաշտպանելու եւ նրա ընտրելու եւ ընտրվելու իրավունքը պաշտպանելու։ Իսկ թե ինչպիսի պլաններ ունի ՀԱԿ-ը ընտրությունների ժամանակ եւ ընտրություններից հետո, դրա մասին կխոսենք գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը, ես զրուցում եմ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ատենապետ Լյուդմիլա Սարգսյանի հետ, որը ներկայացում է նաև ՀԱԿ-ը։ Այն ամենանիվ իմ հարցի պատասխանը, հա՞, դուք բոյկոտելու եք խորհրդարանի աշխատանքները, թե՞ չեք բոյկոտելու։ Ուրեմն մենք դեռ գնում ենք դեպի ընտրություններ, մենք դեռ չգիտենք ընտրությունների արդյունքները, ինչպես կարող ենք նախորոք որոշել բոյկոտելու ենք թե ոչ։ Հրաժարվելու ենք մանդատներից, թե ոչ, փորձելու ենք համաժողովրդական դժգոհության ալիք բարձրացնել, թե ոչ, ամեն ինչ արջևում է։ Համ այսպես է հնարավոր, համ այնպես։ Իհարկե, իհարկե, նայած իշխանությունները ինչ կամ կդրսևորեն եւ ինչպիսի ընտրություններ են նրանք ակնկալում։ Մենք ակնկալում ենք համենայն դեպս, որ այս ընտրությունները մենք պիտի կարողանանք առավելագույնս թափանցիկ դարձնել և օգնել ժողովրդին, որ ձևավորի նոր իշխանություններ։ Այ, տեսեք, Երևանի ավականին, չնայած համեմատելի չի ազգային ժողովուրդ, այնուամենայնիվ, այնտեղ կա ՀԱԿ-ի ֆրակցիան, կարող էր լիներ, բայց չկա։ Հիմա ՀԱԿ-ը ասում է, Երևանի իշխանությունները էս արեցին, այն արեցին, լավ չէր լինի, որ այնտեղ լինեին ՀԱԿ-ի ներկայացուցիչները, որոնք ազդեին որոշման վրա։ Ես կարճ կասեմ, լավ չէր լինի։ Ինչու՞։ Որովհետև այն քանակությունը, այն մանդատները, որ ստացել էր Հայազգային կոնգրեսը, այնտեղ վճռորոշ չէր եւ ազդելու գործընթացների ընթացքի վրա բացարձակ հնարավորություն չուներ։ Հիմա ինչ քանակ եք ուզում խորհրդարանում։ 50+1%։ Ահա։ Եթե չլինի, ուրեմն բոյկոտելու եք։ Ես նման բան չասեցի։ Ասացեք, խնդրեմ, արդար ընտրությունների մասին ընդհանրապես։ Պուտինը արդար է ընտրվել Ռուսաստանում, թե չէ։ Ես չեմ բացառում, որ այնտեղ եւս խախտումներ են եղել, բայց եկեք չհամեմատվենք։ Ուրեմն Հայաստանը մի շատ փոքր երկիր է, որտեղ ամեն ինչ վերահսկելը շատ ավելի հեշտ է։ Իսկ եթե մտածում ենք, որ Ռուսաստանում, Սիբիրում ինչ որ ընտրա խախտում է տեղի ունեցել եւ Մոսկվայից կարելի է դա վերահսկել, կարծում եմ դա միամտություն է։ Իհարկե, ամեն ինչ պետք է անել եւ Ռուսաստանի նման երկրում եւ Հայաստանի նման երկրում հասնել համենայն դեպս այն արդյունքին, որ առավելագույնս քիչ խախտումներով եւ օրինական կձևավորվեն իշխանությունները։ Պուտինի դեպքում կարծում եմ, որ նա ամեն դեպքում մեծամասնություն կարողացել էր ստանալ արդար ընտրությունների արդյունքում։ Այսինքն Պուտին Սիբիրում խախտում էին, Պուտինը չգիտեր դրա մասին։ Խոսքը վերաբերվում է մեծ կամ փոքր խախտումների մասին։ Եթե մեզ մոտ 2008 թվականին ամբողջությամբ ամբողջ Հայաստանի տարածքով մեր ձայները ուղակի խլեցին բռնությունների միջոցով, վստահված անձանց առևանգելու միջոցով եւ վերջնական արդյունքներն էլ խեղաթյուրվեց, որից հետո մեր ընկերները բանտերում հայտնվեցին, ապա Ռուսաստանում նման երևույթ կար։ Այնտեղ 100 հոգի էլ ձերբակալել են։ Իմիջայելով ամեն մի ցույցից հետո 100 հոգի ձերբակալում։ Բայց հաջորդ օրը թողնում են։ Ի տարբերություն մեր իշխանությունների, որ մեր լավագույն ընկերներին 2-3 տարով ազատազրկեցին։ Այդ բոլոր վատ ընտրությունների վերաբերյալ եվրոպացի դիտորդները ասում են, այո, եղել են խախտումներ, բայց դրանք չեն ազդել արդյունքների վրա։ Դա եւս խոսում է երկակի ստանդարտների մասին, որ հետ սովետական շրջանի երկրներում, որտեղ
Եվրոպան ինչ որ շահեր ունի կամ շահագրգռվածություն, ըստ դրա էլ գնահատականներ է տալիս ընտրությունների արդյունքներին։ Հայաստանի դեպքում էլ եկեք չմոռանանք, թե ընտրությունների վերջնական արդյունքները դեռ չամփոփված, նան գնահատականներ տվեցին։ Դա մենք անվանում ենք պրեսկոտյան ընտրություններ ու պրեսկոտյան գնահատականներ։ Դիտորդ լինելու կարծես թե, թե՞ չէ։ Կարծեմ ոչ։ Չէ։ Հա, կարծեմ ժամկետը լրացել է։ Համինայն դեպս, մեր դեպքում կիրառվում են երկակի ստանդարտներ, որը թույլատրելի չի։ Ուրեմն, նախ եւ առաջ ընտրության արդյունքների մասին գնահատականը պիտի տա ժողովուրդը։ Ժողովուրդը քանի տոկոս է ժողովրդի տա։ Գիտեք ինչ, ակտիվ ամբողջ ժողովուրդը չի կարող նույն ակտիվությամբ մասնակցել քաղաքական գործընթացներին եւ նույն ակտիվությամբ դժգոհել, բայց ես կարծում եմ, որ համապետական ընտրությունները ամեն դեպքում հույս են ներշնչում ժողովրդին, որ այս երկրում կարելի է ապրել, եւ քանի դեռ այդ ընտրությունները կեղծված չեն, նա ակնկալիքներ ունի, որ կարող է գնահատական տալիս այ ինչ չափանիշներով։ Ուրեմն, այսպես ասեմ, ժողովուրդը եթե գոհ է ընտրություններից, նա փողոց դուրս չի գա։ Օրինակ, վերջին ցույցի ժամանակ հակի ըստ ոստիկանության 4000 բարձր հավաքում, ըստ ձեզ երևի 40000, այդ երկու թվերը ես մի անգամ ասել եմ, պետք է մեկը բազմապատկել երկուսի, մյուսը բաժանել երկուսի։ Համենայն դեպս շատ չէին, չէ՞։ Իմ կարծիքով պետք է գաք եւ ինքներդ տեսնեք, թե ինչ քանակություն է հավաքվում, որտեղ ոստիկանության տվյալները սովորաբար շատ մեղմ ասած նվազեցված են լինում, մեր դեպքում քիչ թե շատ օբյեկտիվ, որտեղ մենք ոստիկանների նման չենք հաշվում։ Այսինքն, եթե ձեր ընտրազանգվածը գալիս է ցույցի, ուրեմն ամբողջ ժողովուրդը բողոքում է ընտրությունների արդյունքից։ Ուրեմն մեր ընտրազանգվածը այդ են քանակությունը չի, որ վերջին շրջանում դուք տեսնում եք ազատության հրապարակում։ Դա գալիս են հիմնականում Երևանաբնակ մեր համակարգացիները, մեր երկրացիները, իսկ ընտրությունների արդյունքում արդեն շրջաններով, գյուղերով մարդիկ դժգոհում են, երբ տեսնում են, թե ինչ է կատարվում իրականում։ Ես հույս ունեմ, որ այս ընտրությունները այնպիսին կլինեն, որ մեր ժողովրդի համար նորից նոր ցնցումներ չեն առաջացնի։ Ընդհանրապես հակը կամ մնացած կուսակցությունները ես առայժմ չեմ լսել, որ խոսի ծրագրի մասին, այսինքն ինչ, բացի նրանից, որ լեգիտիմ ժողովրդավարական թափանցիկ ընտրություններ եւ այլն, ինչ ծրագիր է իրականացնելու հակը, երբ ստանա ձեր ասած 50+1։ Ուրեմն նախ եւ առաջ 50+1-ը մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք մեր տնտեսական ծրագրերը իրականացնելու։ Ձեզ ծանոթ է 100 քայլ ծրագիրը, կարծում եմ կարդացել եք։ Համենայն դեպս շատ լայն լուսաբանվել է։ Դա ինչի՞, դա ավելի ճիշտ մշակվել եւ հրապարակվել է մոտ 1 տարի, տարի ու կես առաջ, բայց դա այն ծրագիրն է, որը կարող է ՀԱԿ-ը ազգային ժողովում հայտնվելով, կառավարություն ձևավորելով կարող է իրականություն դարձնել եւ հաշվի են առնված բոլոր խոցելի հատվածները մեր հասարակության, մեր տնտեսության։ Մենք կարծում ենք, որ այդ ծրագրի միջոցով մենք կարողանանք լրջագույն բարեփոխումներ անցկացնել Հայաստանում եւ հնարավորություն տալ, որ մեր երկրում մանր ու միջին բիզնեսի զարգացում տեղի ունենա, վերականգնենք համենայն դեպս այդ միջին խավը։ Տիկին Սարգսյան, ցուցակների մասին շատ է խոսվում, օրինակ հրապարակվեցին արդեն հանրապետականի, չգիտեմ, ժառանգության ցուցակները, ամենապես սկզբի մասերը, հա, այդ ցուցակների։ Ձեր մոտ ինչ որ խնդիրներ կան ցուցակի հետ։ Նախ եւ առաջ առաջին նախագահը ղեկավարելու է այդ ցուցակը, առաջինն է լինելու, թե գուցե եւ չլինի։ Մենք ուզում ենք, որ նա գլխավորի ցուցակը, բայց քանի որ չեմ տեսել ցուցակը, չեմ կարող պնդել։ Այսինքն, եւ սկզբունքը լինելու է կուսակցական, թե տարբեր սկզբունքներ են կիրառվելու, մարդու դերակատարությունը շարժման մեջ, քաղ բանտարկյալ լինելու հանգամանքը, կուսակցական ղեկավար լինելու պայմանը, տարբեր հանգամանքներ, բայց ես կարծում եմ, որ դա հեշտ խնդիր չի 18 կուսակցությունների դեպքում, եթե հանրապետական կուսակցությունը դա մի մարդու կողմից է ղեկավարվում եւ բնականաբար համատեղ որոշումը ամրագրվում է Սերժ Սարգսյանի ստորագրությամբ եւ նրա հուշումով, ապա մենք դա մի փոքր ավելի բարդ է, բայց մենք կկարողանանք հասնել լավագույն տարբերակին եւ առաջ շարժվել։ Ես լսել եմ, որ առաջին նախագահը ասել է, որ այս դեպքում նույնպես ինքը միանձնյա կազմելու այդ ցուցակը, այդպես է թե չէ։ Կարծում եմ սխալ եք լսել։ Հանրահավաքի ժամանակ ինչպես ասեց։ Ոչ, այդպես չի, քաղաքորդը
երկար քննարկումների արդյունքում չկարողացավ գալ ամեն դեպքում կոնսենսուսի եւ ձևավորել մեխանիզմներ, որի միջոցով համամասնական ցուցակը կկազմվեր եւ վերջի վերջո մենք բոլորս եկանք այն կարծիքին, որ ներկայացնելով նախագահային մեր բոլոր մշակված մեխանիզմները խնդրենք, որ նա արդեն կազմի համամասնական ցուցակը։ Դա մեր խնդրանքով եւ հանձնարարականով է, որ նախագահան ստանձնել է այդ պարտականությունը։ Եվ դա հիմա նստած է այս թղթի մոտ, հա, եթե դուք չեք մոտենում, չեք ասում, չէ, ինձ քիչ առաջ։ Ուրեմն ասեմ, որ ես կոռեկտ չեմ համարում միջամտելու ցուցակի կազմմանը եւ առավել եւս գտնում եմ, որ մեր մեջ ամենաօբյեկտիվը ամեն դեպքում Լևոն Տեր-Պետրոսյանն է, որը շատ լավ հասկանում է, թե ով որտեղում կարող է լինել։ Հետևաբար կարծում եմ դժգոհություններ չեն լինի։ Ես շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար եւ ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ատենապետ Լյուդմիլա Սարգսյանն էր, որը ներկայացնում էր ՀԱԿ-ը։ Դուք դիտում էիք հեռանկարը, վաղնորից կհանդիպենք, տեսություն։